Արթուր Վանեցյանն ու նախկին նախագահները Հայաստանի խաղը թե խաղ Հայաստանի դեմ։ Աշնանը Թավիշն ընդհանրապես մոդայիկ չի լինելու, ռևանշիստները փորձելու են թեժացնել իրավիճակը։ Լրագիրը վերլուծականը հրապարակել այստեղ հեղինակը գրում է. հնարավոր է հանդիպում թե Ռոբերտ Քոչարյանի, թե Սերժ Սարգսյանի, թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Լրագրողների հետ հանդիպման ասել էր քրգործի շրջանակում ԱԱԾ հրավիրված ԱԱԾ նախկին պետ Արթուր Վանեցյանը։ Նրա հայտարարությունից հանրային ուշադրության կենտրոնում մնաց լրագրողներից մեկի պատասխան հարցը, թե որ Քոչարյանի կամ Սարգսյանի հետ է պատրաստվում հանդիպել Վանեցյանը։ Նրանց ում 2018 թվականի գաղտնալսման սկանդալից հետո մեղադրում էր երկիրը թալանելու համար։ ԱԱԾ նախկին պետը հայտարարեց, թե հարցը տեղին չէ։ Հանրային այդօրինակ ուշադրությունը հասկանալի է, ինչպես ասել է պատմության մեծերից մեկը հաց եւ տեսարաններ հանրությանը։ Մինչդեռ ԱԱԾ նախկին պետի հայտարարությունը քաղաքական առումով ուշագրավ է ներկայիս ռազմաքաղաքական իրողության, հետտավուշյան իրադրության, ռուս-թուրքական քննարկումների ֆոնին իր հնարավոր բովանդակությամբ։ Ինչ է քննարկելու Վանեցյանը պետական 3 գործիչների հետ, որոնք գործնականում հաջորդական պատասխանատվություն են կրում Հայաստանի անկախության մոտ 3 տասնամյակի ընթացքում ներքին առատավոր կառավարման եւ Արցախյան հաղթանակի ինքնիշխան կապիտալիզացիայի ծախողման համար։ Հեղինակը շարունակում է միտքը. գործիչներ, որոնք իրենք էլ եղել են հաղթանակի առաջնորդող, մասնակից եւ պատասխանատու, դա անհերքելի է, բայց տապալել են ինքնիշխան կապիտալիզացիայի պատասխանատվությունը։ Նրանք դրա համար ուղիղ կամ անուղղակի մեղադրում են միմյանց, բայց պատասխանատու են բոլորը։ Նրանք տարբեր ձևաչափերով ներքին կյանքում միմյանց դեմ խաղացել են Ռուսաստանի ռեգիոնալ մեծապետական քաղաքականության տրամաբանության շրջանակում։ Թերևս լավ պատկերացնելով, թե ինչ են անում ու ինչ հետևանքով է հղի այդ խաղը Հայաստանի համար։ Դեռ պարզ չէ, թե 3 նախագահներից ով կընդունի հանդիպելու նախաձեռնությունը։ Առանցքային նշանակություն ունի գուցե այն, թե ինչ խաղի տրամաբանությունից է բխում այն։ Դա Հայաստանի խաղն է, որի վառ դրվագ ներտավուշյան հաղթանակը, թե դա Հայաստանի դեմ խաղն է, որի ոչ պակաս վառ դրվագ է այդ հաղթանակից հետո Հայաստանի իշխանության հասցեին հակառուսականության մասին ագրեսիվ եւ զազրելի հայտարարությունների ու մեղադրանքների տարափը, որ եկավ Ռուսաստանի ռոպագանդայի հայկական ազգանուններով դաշտից եւ բավականին պարարտ հող գտավ հայաստանյան ներքաղաքական դաշտի որոշ օջախներում։ Հեղինակը շարունակում է միտքը նշելով Տավուշյան հաղթանակը Հայաստանում բարձել է մի հստակ իրողություն՝ կա ամուր բանակ, կա ամուր քաղաքական իշխանություն, չկա պետական շահին համարժեք ընդդիմություն, ինչպես գրեթե միշտ։ Ինչ է նշանակում տվյալ իրավիճակում պետական շահին համարժեք ընդդիմություն։ Տավուշում մասնավորեցնում է հեղինակը Հայաստանը խառնել է ռուս-թուրքական որոշակի պայմանավորվածություն, տակնառու էր Անկարայի արձագանքից։ Միևնույն ժամանակ Ռուսաստանը հայկական հարվածից հետո զգացել է ուժ Թուրքիայի նկատմամբ, սակայն իր հերթին բավականին մտահոգվել է հայկական ուժի ցուցադրությունից, դա իր համար դիտարկելով ռազմավարական վտանգ։ Ըստ այդմ Մոսկվայի համար հետտավուշյան իրավիճակում կարևոր է դառնում իրավիճակի բալանսավորման խնդիրը, մի կողմից արդյունավետ օգտագործելով հայկական ուժի շնորհիվ Թուրքիայի հանդեպ առաջացած առավելությունը, մյուս կողմից հայերին թույլ չտալ զգալ իրեն առավելություն ու ուժը ռուս-թուրքական պայմանավորվածությունների նկատմամբ։ Ահա թե ինչու Մոսկվան մի ձեռքով անում է Թուրքիային զսպող հայտարարություններ, մյուս ձեռքով ագրեսիվ քարոզչություն սկսել պաշտոնական Երևանի դեմ։ Հայաստանին այդ իրավիճակում օդու ջրի պես անհրաժեշտ է ընդդիմություն, որի տարբերություն 2012-16 թվականների ոչ իշխանական բևեռի, օրինակ ոչ թե իշխանության հետ կմրցի Ռուսաստանի շահը առավել լավ եւ լեգիտիմ սպասարկելու հայտով, այլ հակառակը, ցույց կտա, որ իշխանության հետ ներքին կյանքում կմրցի ամեն հարցում, բայց որևէ կերպ չի մրցի երրորդ երկրի հաջողանալու տրամաբանությամբ եւ չի մրցի Տավուշի հաղթանակի ինքնիշխան կապիտալիզացիայի հարցում։ Հեղինակն ամփոփում է. այդ օրինակով է ուզում հանդիպել նախկին նախագահներին Արթուր Վանեցյանը, որի դեպ չմիացավ իր գործընկեր Ծառուկյանի հայտարարությանը, թե Հայաստանում սկսում է հակառուսական ալիք։ Ավելին Վանեցյանն այդ հայտարարության հաջորդ օրը խոսեց հանրային հավերաշխության անհրաժեշտության թեմայով։ Չորրորդ իշխանությունը վերլուծական է հրապարակել, որտեղ հեղինակը գրում է. կորոնավիրուսը նահանջում է, եթե առաջիկա մի քանի օրերի ընթացքում ֆորս մաժորային վիճակ չառաջանա, ապա արդեն օգոստոսի 13-ին կվերացնեն արտակարգ Իսկ դա իր հերթին ենթադրում է Հայաստանում քաղաքական լրիվ նոր իրավիճակի ստեղծում։ Ռևանշի ուժերը գրոհելու են բոլոր հնարավոր ճակատներով։ Նրանք դա նախատեսել էին դեռ գարնանը, բայց կորոնավիրուսը եւ արտակարգ դրությունը հետաձգեցին իրենց ծրագրերի իրագործումը։ Այդ ընթացքում տեղի ունեցան գործընթացները, որոնք ավելի շահեկան դարձրին ռևանշի մեկնարկային դիրքերը։ Առաջին գրում է կայքը. կորոնավիրուսը լրջագույն վնաս հասցրեց տնտեսությանը եւ շարունակում է հասցնել։ Նույն պատկերն է ամբողջ աշխարհում, սակայն ռևանշիստների համար մեծ հորիզոններ են բացվել մանիպուլյացիաների համար։ Երկրորդ տեղի չունեցավ սահմանադրական դատանի վերաբերյալ համաժողովրդական հանրաքվե։ Այդ հանրաքվեի իշխանության վստահ հաղթանակը կլիներ լուրջ հաղթաթուղթ քաղաքական պայքարի շրջանակներում։ Ոչ միայն տեղի չունեցավ հանրաքվեն, այլև ՍԴ ճգնաժամը մինչև վերջ չհանգուցալուծվեց, իսկ իշխանության կողմից խնդրահարույց համբավ ունեցող
մեկին դատավորի պաշտոնին առաջադրելը գրեթե զրոյացրեց տարած փոքր հաղթանակը։ Ամենայն դեպս գրում է Չին իշխանությանն այսօր այդ հարցով քննադատում են բոլոր նրանք, ովքեր առաջամարտիկ էին սահմանադրական դատանում փոփոխություններ անելու իշխանության ծրագրերում։ Անհասկանալի վարքագծի պատճառով իշխանությունը կորցնում է շատ լուրջ դաշնակիցներ։ Իրավիճակը կարող է մի փոքր շտկվել, եթե այնուամենայնիվ Վարամ Ավետիսյանը մերժվի խորհրդարանական մեծամասնության կողմից, իսկ նրա թեկնածության առաջադրումը դիտարկվի իբրև փոքրիկ բյուզանդական վրեժխնդրություն, որ կողմից տասնյակ մարդկանց, այդ թվում Նիկոլ Փաշինյանին հանիրավի դատապարտելու համար։ Իսկ եթե պարզվի, որ իշխանությունը իսկապես ցանկանում է Դավիթ Ավետիսյանի որդուն տեսնել ՍԴ-ում, ապա այդ անհեռատես քայլի արձագանքները հասարակական ապաթիայի տեսքով իրենց երկար սպասեցնել չեն տա։ Իմիջիայլոց նշում է Չին, եթե կառավարությունը առաջադրում է մեկին, որն ունի կամարական վերաբերմունք մարտի 1-ի վերաբերյալ, ապա լրիվ տրամաբանական կլինի, եթե նախագահն էլ առաջադրի մեկին, որը կհեգնի հեղափոխությունը, իսկ դատարանների խորհուրդը կարող է չընկնել այս կամ այն կողմ եւ միանգամից առաջադրել Ալվինա Գյուլումյանին։ Միաժամանակ քննադատությունն ավելի քիչ կլինի, հեգնում հեղինակը։ Դժվար իշխանությունը հակադարձի, թե ինչ կարելի է Զևսին, չի կարելի Ցուլին։ Երրորդ, մնացած դատանների մասով վիճակն ավելի սարսափելի է։ Այսօր մեղադրանքը հաստատվելու կամ որպես խափանման միջոց կալանքն ընտրելու շանսերը գրեթե նույնն են, ինչ Քոչարյանի կամ Սարգսյանի ժամանակներում, հազիվ թե որևէ ընդդիմադիր հույս ունենար, որ դատանը կկայացնի արդար վեճեր։ Օրինակ այսօր Միքայել Մինասյանին ոչինչ չի խանգարում գալ Հայաստան եւ իր նկարահանումները իրականացնել Երևանում։ Այս եւ մի շարք այլ զարգացումներ թևեր են տալիս ռևանշիստներին։ Նրանք փորձելու են դուրս գալ փողոցներ եւ հրապարակներ ու մի քանի 100 հոգով, մի քանի հազարի աղմուկ բարձրացնել։ Նրանք փորձելու են իմիտացիա ստեղծել, թե երկիրը եռում է եւ կա շատ մեծ դժգոհություն։ Հեղինակն ամփոփում է իշխանությունը պետք է գիտակցի դաշնակիցներ կորցնելու եւ մարտահրավերների լուրջ չընդունելու բոլոր հնարավոր հետևանքները։ Տավուշի ադրությունները ցուցադրեցին, որ անգամ պատերազմի ժամանակ ռևանշիստները չունեն զսպիչ արգելակներ եւ պատրաստ են ցանկացած արկածախնդրության, միայն թե տապալեն օրինական իշխանությանը եւ վերականգնեն կորցված դիրքերը։ Աշտանա Թավիշն ընդհանրապես մոդայիկ չի լինելու, արդեն հիմա իշխանությունը պետք է պատրաստ լինի նոր գործիքակազմ բանացնելու։